Այսօր Armenia TV-ն հարցազրույց բարոն Demirdjiանի եւ բարոն Vicken Kalloghliani հետ։ Հadouk տեսանյութ համասկային արշակ եւ Սոֆի Կոլստոն ջեմարանի 2015 տարեշրջանի բացման հանդիսություն։ Հարցազրույց բարոն Cassarchisի հետ։ Today on Armenia TV, one-on-one with Vicken Kalloghlian and Edward Demirdjian. Special report, 2015 Galstaun College opening ceremony. One-on-one with Cassarchis. Հարկելի հերոստատիդողներ, բարև ձեզ։ Արմենիա հերադեսիլեն գրգին անգամ ձեզ հետ ենք հարցազրույցներու հայդակրով։ Այսօր մենք մեր ստուդիոյին ներս հրավիրած ենք համասկային արշակ եւ Սոֆի Կոլստոն ամենօրյա ջեմարանի խնամակալության ադենաբեդ բարոն Vicken Kalloghlian, ինչպես նաեւ դնորեն բարոն Demirdjian, որբեսի անոնք մեզի հետ այսօր բաժնեն իրենց մտածումները դպրոցի դարբեր անգույներու մասին, ինչպես նաև մեզ փոխանցեն դեղեցություններ դպրոցի ընկերային, գրթական եւ ուսումնական մագարտակներու մասին։ Նախ բարի եկած եք բարոն Kalloghlian եւ բարոն Demirdjian։ Շնորհակալություն, որ այսօր ընդհանրացիք մեր հրավերին եւ եկաք այս հարցազրույցին։ Բարոն Kalloghlian, 2015 տարեշրջանի սկզբնավորության կարելի է մեր հերոստատիդողներուն որոշ ամփոփ տեղեկություն փոխանցել դպրոցի իրավիճակի մասին, այսինքն շինարարական ծրագիրներ, եթե ունենք դպրոցեն ներս կիսավարտ մնացած, նյութականով ինչպես է դպրոցը ներկայիս, ինքնապավ է եւ մանավանդ այս հարցից տակուկա դպրոցի հողաշերտին վրա վերջերս կառուցված Սմոքիդոսեն մարզահամալիրի շենքը արդյոք անոր շինարարական աշխատանքները ամբողջովին ավարտած է եւ ինչպիսի գործածության ինչ ձևով գործածության բիթրվի այս սրահը քաղուտի գազագերբություններու եւ տեղական գազագերբություններ կողմէ։ Սիրով բավական հարցեր կան, ուրեմն սիրով փորձեմ պատասխանել բոլոր հարցերուն։ Նախ եւ առաջ խնամակալության գիզագետը եղած է վերջին մի քանի տարիներու ընթացքին, որբեսի աս վարժարանը հաստատ հիմերու վրա տրվի։ Այդ իմաստով որ նյութականը, որ դարիները ի վեր աս հաստատությունը կդարաբեր, որովհետև դարիներու ընթացքին գուտակված են բարդկեր, այդ իրավիճակին դուրս գալու մասին է, որ մեր աշխատանքները դարած ենք, անշուշտ ագաթեմական կետնի վրա նաև այլ մարզերում մեջ շարունակած են մեր աշխատանքները, սակայն մեր գիզագետը եղած է թող աս վարժարանը նյութական հաստատ հիմերու վրա տնել։ Ուրեմն այդ իմաստով զանազան գործունեություններու ծրագրած ենք։ Նախ եւ առաջ մեր բյուջեն հավասարակշռելու, այսինքն ինչ որ ջեմարանը կստանա եւ ինչ որ կձախսե, հարկ է որ անիկա հավասարակշռված վիճակի մեջ ըլլա։ Ուրեմն այդ իմաստով գրծած ենք ադիրակորձել անցյալ դարվա ընթացքին եւ կշարունակենք այս դարվա ընթացքին, նույնիսկ փոքր շահոմը դուրս գալու այս դարվա վերջը։ Անշուշտ այս բոլորը մեծ բարդավորություններու վրա գտնե ջեմարանը, իր աշխատակազմը, ծնողները եւ այլն, որովհետեւ նախ կարողանանք մեր գումարները հավաքել, երկրորդ անձախսերը որ գնենք սահմանափակել այդ ծախսերը առանց զոհելու մագարտակը ջեմարանին։ Ուրեմն ասիկա բավական հավասարակշռված բահանջ է մեզ մե, բայց կգարձեմ թե անոր մեջ հաջողած ենք։ Ուրեմն ինչպես գիտեք, ջեմարանը շնորհիվ մեր բարերարներուն բարոն Սոֆի եւ Արշակ Կոլստոնին եւ դարիներու ընթացքին այլ բարերարներու եւ աշխատողներու մեծ հողաշերտ ունենք։ Ուրեմն այդ հողաշերտի միայն մեկ բաժինն է որ մենք օգտագործենք ջեմարանի աշխատանքներուն համար։ Ուրեմն դուրս գալու համար աս իրավիճակեն, այսինքն բարդկեր, որոնք կուտակված են դարիներու ընթացքին, ծրագրած են աշխատանքիմը, որոնց շնորհիվ պիտի կարողանանք դպրոցին հողաշերտը նախ պահպանել եւ ան հողերուն վրա, որոնք չեն գործածել առօրյա կերպով, անոնք ինչպես գիտեք ապակային ընթացքին արդեն անորսիդնի մեջ գաբրի գիտեն
հողիքիները ինչպես պիտի բարձրանան, կբարձրանան արդեն, որովհետեւ այդ իմաստով կարողանանք լավակույնը բերել դպրոցին առանց բարդք ունենալու եւ ան բարդքերը որ ունենք կոչենք այդ բարդքերը եւ անոր թիմած մենք ունենանք հաստատ հիմնարկում։ Ուրեմն այդ աշխատանքի մեջ ենք որ վերջնական փուլի մեջ կգտնվենք։ Իսկ ինչ կվերապերի այլ աշխատանքներ, օրինակ Smoky Dawson գետրոնը, որ մարզական համալիրմն է, որ դարիներ առաջ մեզ գարավարությունը, տաշնակցային գարավարությունը գրանտը դված էր, որ սակայն այդ գրանտը բավական չէր, որովհետեւ լման գահավորումը կատարվեր։ Ուրեմն բարեբախտաբար անցյալ դարի գրծանք այդ շինարարական աշխատանքը ամբողջացնել եւ բացումը կատարվեցավ ինչպես ծեր հերադեսիլ անդրադարձավ անով վերջերս եւ այժմ ուրախ ենք ասելու որ Smoky Dawson գետրոնը նախ հոմետմենի անտրանիկ մասնաճյուղը գոկտակորձե իրեն փորձերուն համար եւ այս տարվա ընթացքին իրենց աշխատանքները եւ մարզական աշխատանքները հոմբիդի գետրոնացնել։ Այսօր գողքին նաեւ կան դեղական Basketball Association օրինակ համար եւ դեղական այլ դպրոցներ, որոնք իրենց կարգին նաեւ գուզեն օգտագործել այս բացառիկ հիմնարկը, Smoky Dawson ունի գրնան բասկետբոլի, indoor soccer, volleyball եւ այլն ասպորար աշխատանքներ, բայց անշուշտ նաեւ ամենակարևորը մեր աշակերտներն ու մեր սիրելի աշակերտներն ու որ մեր հաջորդական սերունդներն են որ պիտի օգտագործեն ասկետրոնը 248 աշակերտ ունենք ներկայիս եւ իրենց համար մեզի համար շատ կարեւոր է մարզական մեկ կետրոն ունենալ։ Այսօր ողքին անշուշտ գուզենք որ արշակ համասկային արշակ եւ Սոֆի Գոլստոն ջեմարանը դառնա հայության կետրոն, որ երդասարտությունը գուկա եւ մոտ կմոդենան մարզանքով կամ մշակութային աշխատանքներով։ Ուսամ որ ասծով գրծա որոշ բացադրական Այո, շատ լավ էր մարամասնորեն, այո։ Mr. Demirdjian, I would like to congratulate you on your appointment as the principal of Galstaun College and I wish you a very successful year. Can you please introduce yourself to our viewers? Like since when you have started teaching at Galstaun College, what subject did you teach, why you have chosen Galstaun College to teach at and not any other school, and also what are your feelings in this transformation period from being a teacher to becoming the principal of the college? Thank you, Nora. Well, I've been at Galstaun College for over 14 years as a teacher, member of the executive, discipline coordinator, and as of last year, Galstaun College principal. In regards to how I started teaching at Galstaun College, as I was at university, Kalloghlian invited me to his office and offered me a position. From the very first day, the school had a huge impact on me. The love, passion Kayla showed to the students has had a huge impact on me, and I couldn't think of working at any other school or any other organisation. In regards to the transformation period, it has been different, has been at times stressful, but one thing, the support of the community, the support of the parents was something that I wasn't expecting, and that has made the job a lot easier. Obviously last year, positive HSC results helped. Our enrolment numbers have also increased. So overall, in regards to the transition period, I do think it's been a smooth one, and we are looking forward. And Mr. Demirdjian, have you been involved as a young child or as a teenager in Armenian organizations, in activities? Did you attend any Armenian school or organization? I was a student at the Saturday Takmanchat School. I've been a part of a number of organisations, probably most notably Hominetmen, where I still do play basketball every Thursday night. I've also been a past board member of Hominetmen Antranig. My family's also been obviously active within the community. My grandfather was Demirdjian. My parents have been actively involved, so what they've instilled within me is a deep appreciation of my culture and community involvement, and I've followed ever since. Yes.
Բարոն Kalloghlian, որպես խնամակալություն եւ պատասխանատու մարմին այս կարևոր հաստատությամբ ինչպիսի դժվարություններու արժեվ կանգնած է այսօր ջեմարանը եւ կամ խնամակալություն անշուշտ որպես պատասխանատու մարմին եւ ինչպիսի քայլեր կամ ռազմավարական միջոցներ որտեղված են խնամակալության կողմէ հաղթահարելու այդ դժվարությունները Անշուշտ քիչ առաջ անդրադարձան անշուշտ նյութական դժվարություններուն եւ բոլոր քայլերը որոնք արած ենք որովհետեւ այդ նյութական դժվարություններն դուրս գանք բայց անոր գողքին ամենակարևոր հարցը այն է թե այս վարժարանը հարգի որ ունենա հայ աշակերտներ եւ աշակերտներու թիվը բահբանվի եւ բարձրանա որովհետեւ թիվերը որ ունենք այո հավանաբար ինքնաբավ է այսօր սակայն միշտ մեր գիզագետը ամբիլա որ հայ աշակերտը հայ մանուկը աս քաուտի մեջ աս ջեմարան հաջախ է հատկապես եթե այդ շրջանի մեջ կապրի կամ մոդակա շրջաններում մեջ կապրի ուրեմն մենք զանազան քայլեր արած ենք որովհետեւ ինչպես կսեմ մարքեթինգի դեսագները որովհետեւ դարածենք ջեմարանի մասին թե ուր է ջեմարանը, թե ինչ կնե ջեմարանը, ծնողներուն, անծնողները, որոնք գասկազի մեջ են, ունենք հատուկ հանսախումբ, որոնք կհետևին աս աշխատանքներուն։ Նմանապես դպրոցի աշխատակազմը, որովհետեւ ունենանք լավագույն աշխատակազմը ուսուցչական լա կամ գրասենյակներս, որովհետեւ աս բոլոր աշխատանքները հաջողությամբ ընթացնեն։ Ուրեմն աս բոլորին համար հարկ է, որ մեր ագեթեմական մագարտակը միշտ բարձր բահենք եւ միշտ չկոհանանք դեղ մի որ հասնենք, բարձրացնենք շարունակապար մագարտակը եւ ինչպես բարոն Դեմիրջյանը ասավ շնորհիվ դպրոցի ուսուցչական աշխատակազմի դնորենի աշխատանքներուն եւ համագործակցությամբ անցյալ տարվա արդյունքները շատ փայլուն էին հատկապես HSC-ի մեջ անշուշտ անիկա մեկ տարվա ընթացքին չեղավ, անին դարներու աշխատանք է որ արդյունք է եղած է եւ միշտ մեր գիզագետը եղած է որ ագաթեմական կետնի վրա մեր աշակերտները հնավ ետ չմնան ոյ մեգալ դպրոցեն ուրեմն երբ որ 78-րդ էս Նյու Սաութ Ուելզի մեջ բավական մեծ արդյունք է անիկա փոքր դպրոցի համար եւ դպրոցը որ սելեկտիվ չէ ասինքն մենք չենք ընդրել մեր աշակերտները անշուշտ մեր ընդհանրապես դժվարությունը ան է թե ծնողներու հետ որոնք նորեն կամ չեն գիտեր դպրոցի մասին կամ ընդհանրապես սխալ դերակցություններ ունեցած են կամ դպավորություններ կոստն ջամարանի մասին արիթը ընձային իրենց որովհետեւ քան դեսնան մեր շատ գեղեցիկ համալիրը մեր ուսուցիչները մեր դոնորենությունը որովհետեւ արիթն իրենց զավակներուն թե հայկական ջամարան հայկական վարժարան հաջախեն այս միակ հայկական հաստատությունն է Ավստրալիայում մեջ չսելու համար աս շրջանի մեջ աշխարհակրթությամբ այսինքն Ասիայի շրջանի մեջ որ մանկավարդեզը մինչև 13-րդ գնձայ է հայկական եւ ավստրալիական ուսում աշակերտներուն եւ մտնորդին մեջ որ բացառիկ է այսինքն անցիկ որոնք դուրսեն ժամանեն այլ Հայաստանեն կամ այլուր նման քեղեցիկ եւ մաքուր մտնորդ չեն տեսած ուրիշ տեղ իբր դպրոց ուրեմն անշուշտ միան շենքերով չի վերջանար ամեն ինչ այլ ինչ որ գուտանք մեր բզդիկներուն մեր զավակներուն ավելի կարեւոր է եւ կգարձեմ թե անիկա միշտ մեր գիզագետը դիլա թե ինչպես կրնանք լավագույնը դա այո Mr. Demirdjian, as we mentioned, the 2014 college HSC graduated students, they made a significant achievement last year in their HSC results. Can you tell us more about this topic and also mainly in your opinion, what were the reasons behind this achievement? Look, as you stated, the HSC results last year were outstanding. The college was placed 78th out of 641 schools in HSC results. That's in the top 12% in the state, in the top 2% in the state for HSC mathematics, and in the top 12% in the state for HSC English. These results were a significant improvement and demonstrate that Galstaun College can deliver academic excellence if students cooperate and are willing to work with their teachers. In regards to reasons,
Well, since I've taken over as principal, I've put a strong emphasis on academic excellence and instilling an academic culture within our students. Our teachers, in many instances, go beyond the norm in regards to what a teacher would do at other schools. If students are having difficulty or need help, teachers give up their lunch times. They have lessons after school. They have lessons in the holiday break. They're in constant dialogue with students over email, giving feedback, marking essays. Our small class sizes mean that teachers can give students individual care and attention. Yes. Our small class sizes mean that students can establish meaningful relationships with their teachers. You just don't get that at any other school. We do have a mentoring program as well for our senior students. Teachers are allocated a student and they meet on a weekly basis where they are given help. Students are also matched with ex-graduates in their areas of interest, and throughout the year they are given support. But I guess overall we need to congratulate the students. They're the ones which put in the work, they're the ones which demonstrate commitment, and I couldn't be more proud. And are you aware, Mr. Demirdjian, that what type of studies this graduated class of 2014 students are doing, like university studies, what universities they're attending and what type of degrees they're doing? The majority of our students have enrolled in all the major universities in a wide range of areas. We have students in international relations, law, medical science, physiotherapy, psychology. So it's, as a teacher, Excellent. as principal, it's been really motivating to see students excel in their chosen areas. Yes. Ջեմարանը վերջերս իր թռները բացավ Վարոն Kalloghlian Սուրիահայ մեծ ընտանիքներու, մեծ թիվով ընտանիքներու արչև եւ իրենց զավակները հյուրընկալեց իր հարգելներս։ Արդյոք կարելի է այդ ուղղությամբ մեր հերոստատիտողներուն փոխանցել, թե ինչպիսի հնարավորություններ եւ կարելիություններ ապահովեց խնամակալությունը եւ ջեմարանը Սուրիահայ ընտանիքներուն եւ իրենց զավակներուն։ Ինչպես ծեր ունգընտիրները գիտեն, Սուրիահայությունը ահավոր մեկ վիճակի մեջ կգտնվի վերջին 3 տարիներու ընթացքին, այդ իրադարձությունները, որոնք միջին արևելքի մեջ զարգացան, դժբախտաբար ժխտական անդրադարձ ունեցան Սուրիահայության եւ Սուրիահայ քաղաքին վրա։ Մենք իբր դոնորություն, իբր խնամակալություն, իբր քաղուտ մեր բարդականությունն է, որ մեր արևելակույնը ընձայենք Սուրիահայության համար եւ անսուրիահայ ընտանիքները, որոնք ժամանած են հոս, մենք մեր բոլոր կարողությունները բիդենենք, որբեսի իրենց հոս դեղավորումը եւ հատկապես իրենց զավակներուն հայկական գրթությունը եւ ասկաուտին, աս շրջանին ընդելացումը թյուրությամբ կատարվի։ Մենք գիտենք, թե որքան դժվար վիճակի մեջ է Սուրիահայությունը։ Գիտենք, թե այդ երիտասարդները, բադարները, որոնք կժամանեն հոս, ինչպիսի դժվարություններու մեջ կրնանալալ։ Եվ մեր բարդականությունն է, որբեսի այդ ցավը գրծածին չափ թեթևցնել, ուրեմն այդ գծով մեր խնամակալության որոշումը եղած է, որ ամբողջ մեր կարողությունը պիտի ընձայենք, որբեսի այդ թյուրությամբ լա։ Ուրեմն ովը մեկ ընտանիք, որոնք դակավին կա, որոնք չեն թիմած մեր ջեմարանի, սիրով հրամեցեք, թիմեցեք եւ մենք բոլոր կարողությունները պիտի ընձայենք։ Օրինակի համար հատուկ ուսուցիչ որոշած ենք, որ բարձրի, որբեսի ինչպես ESL and English as a second language, որբեսի իրենց անգլերենի վարժության հարցը թյուրությամբ կատարվի։ Ուրեմն կգրկնեմ, որ աս ջեմարան, Galstaun ջեմարանը անկանադեմ, որ Սուրիահայ ընտանիքներ գարիք ունին, մեր օժանդակությամբ մենք պատրաստ ենք իրենց կողքին գնալու։ Օրինակի համար քալամիս հատուկ ցերնարկումը ծրագրած ենք, որբեսի միանալ ընտանիքները, որոնք Սուրիայեն ժամանած են վերջին մի քանի տարիներ ընթացքին կամ նոր, որբեսի իրենց դեղեկատվական երեգամը ընձային, որ ոչ թե միան ջեմարանի գազմը, այլև հայկական գազմագերբություններ, ինչպես հոմ հայկական եկեղեցին, հոն ներկա պիտի լան, որբեսի
ստուգենք, թե ո՞ր մեկ բան կա, որ մենք հավելյալ գերբով գրնանք ընձայել։ Վարձկենիդ կդար. As the new principal of the college, what are the initiatives and the new systems that you like to implement in the institution to improve the academic level in particular and other aspects in general, Mr. Demirdjian? Look, as I said earlier, academic excellence is very important to me, and the systems and processes which we have implemented are for that very purpose. We can no longer expect children to be enrolled at our school just because it's an Armenian school. We have to offer much more. We need to offer academic excellence. We need to offer a quality education. And I believe at Galstaun College, students can have the best of both worlds. They can maintain the strong connection to their culture and heritage and also get the very best in education. In regards to the policies and initiatives that we have introduced, a lot of it is in regards to getting students motivated, engaged, getting students accountable. This year we have introduced an extension program for upper primary in mathematics, and I have plans for in the future to offer more classes in regards to extension in a variety of subjects. We have a new homework policy, a new discipline policy to ensure that students are accountable. We now have pastoral care program from primary all the way up to high school to ensure that students have the necessary skills and understanding to succeed. Counselling has also been introduced in primary and a number of stages in high school, and I believe that's a proactive stance taken by the college to ensure that we tackle the social issues that students are facing as early as possible. The sport program has been restructured, the extracurricular and co-curricular program has been modified, the outdoor education program has been changed, and even though we are a small school, we offer just as much as any large school, and students today have every opportunity to succeed in a variety of different areas. Yeah. And where would you like to see the school in the next 10 years? Look, in the next 10 years, I want the community to be proud of the college. I want the community to trust the college. I want the college to be the #1 choice of schooling for Armenian families. Do I think we have to wait 10 years? Of course not. We're well on our way, and I think the measures demonstrate that. If we look at the HSE results last year, then they're the envy of many schools. If we look at what's happening with enrolment numbers, it shows that the community and the perceptions of the school are changing. When I started as principal last year, we had 226 students. Today, we have 248, and that number is increasing. And that's not just because of Syrian families relocating to Sydney. We've had a lot of new students. We also have a number of ex-students who have returned. So we are on the right track. And for me, if we can continue the good results that we achieved last year and have an academic tradition within the college, then the school will flourish. Right. Also, in regards to the next 10 years, I want the school to be the heartbeat of the community. These things must change, and they need to change as soon as possible. The school needs to be central, and I would like the community to be committed to the school, not just for the next 10 years, but for the future. Yeah, excellent. Եվ մեր վերջին հարցին հասներով պարոն Kalloghlian ցեզի ինչ ակնկալություններ ունի ջեմարանը քաղաքեն եւ փոխադարձաբար ջեմարանը ներկայիս ինչ կուտա քաղաքին եւ կամ դեպին ինչ կրնադալ այս դպրոցով այս հաստատությամբ այս քաղաքեններս եւ ինչ պիտի լարցեր պատկամը բոլոր այն ընտանիքներուն որոնք շվարած են թե իրենց զավակը տեղական կամ հայկական վարժարան ուղարկեն Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ իբր քաղուտ ջեմարանը ունի մեր զանազան հաստատություններուն, քաղուտի հաստատություններուն զորակցությունը, հատկապես հայօգնության միությունը, համասկայինը, ինչու՞ չէ նաեւ համետները անցյալ դար ինչպես կրնանք համագործակցել Սմոգիդոսնի ետրոնը մեջտեղ բերելու գծով, ուրեմն ունենք արդեն մենք քաղուտի հաստատություններուն զորակցությունը անշուշտ թե ավելի գնալվի հատկապես քաղուտի ավելի լայն երբ որ լայնորեն նայենք քաղուտի թիվը որքան մեծած է վերջին դարիներու ընթացքին անոր համեմատ գնալենք որ մեր աշակերտության թիվն անոր համեմատ աճի
Ինչպես Էդինսով արդեն իսկ at դրական քայլերում մեջ են, որ մեր թիվերը սկսած են վերել արձանագրել, սակայն չենք կրնար սպասողական թիրքի վրա գտնվել եւ ասել որ այո մինագը պիտի լաս բոլորը միշտ հարկ է որ մեր լա գազམ་ագրություններում գոմե լա ցեզիվես մեդիայի միջոցով հայկական մեդիա, Armenia Media կամ online բոլորս արտիական ծևերով social media եւ այլն աս բոլոր ծևերը օգտագործենք որբեսի կարողանանք մեր ջեմարանի թրագան լուրերը հասցնել քաղաքին որբեսի իրենց հաջորդ կայանը իրենց զավակները թորները մտածեն նախ եւ առաջ թե ինչու հայկական վարժարան պիտի գրգեն եւ եթե արիտ կոնեն զայն որբեսի կան դեսնան համալիրը խոսին հաղորդակցին դոնորոնության հետ խնամակալ գազմին հետ եւ հարցնել քաղաքին կամ շրջանավարտներուն թե ինչպես էր ծեր փորձառությունը Galstaun ջեմարաններս հատկապես վերջին մի քանի տարիներուն ընթացքում որովհետեւ կգարձեմ թե մեծ բարելավումը գդարված է վերջին մի քանի տարիներուն ընթացքում զանազան աշխատանքներու, զանազան դնորեններու, զանազան ուսուցիչներու կորձնոյության շնորհիվ, այսինքն աս բոլորը մեկ օրեն մյուս օրը զավեգը չէ, որ դարիներու ընթացքում մշակված աշխատանքի բդուղն է որ կքավենք, բայց անշուշտ չենք կրնար, ինչպես կսեն գրավորական թիրքի մեջ գտնվել եւ սպասել որ աս բոլորը պիտի կատարվի, պետք է որ մեր մեսեջը ինչպես կսեն հասցնենք մեր պատկանում ծնողներուն եւ երդասարտության, որովհետեւ վերջապես անսերունդը որ արդեն իսկ դպրոցը շրջանավար դեղած է դպրոցն այսօր կան անոնցմե մեկնասը որոնք զավակներ ունեն եւ գագնգանենք որ կոնե այդ զավակները պիտի կան մեր ջեմարանը եւ նման նաեւ այլ զավակներ որոնք կհասնեն ասկաուտը գամա գզնեն ասկաուտներս ուրեմն մեր աշխատանքը բավական դժվարին աշխատանքն է որովհետեւ վերջապես մեր աշխարհակրական թիրքը ուրեմն ճիշտ չի պատասխանել անհայության թիվերուն որոնք օրինակ համար կփնագին հերավոր շրջաններ ուրեմն այդ կծովալ արած են քայլեր օրինակ համար հատուկ բասի օտոբուսի թրությունը ստեղծած են որոնք մինչև Fairfield-ի նման արվարձաններեն բզդիկներ բուկան յուրաքանչյուր օրեն առոնք ասել է թե որ Fairfield-ը մինչև մեր ջեմարանը Galstaun Ingleside բուկան ասել որ ճիշտ բան մգնե աս ջեմարանը որ իրենց զավակները պատրաստ են աթերավորությունը գրգելու յուրաքանչյուր օր դարին մոտավորապես 200 օր Mr. Demirdjian, what will be your message to the young Armenian families in regards of them choosing their child's school and education? Well, what I ask from young families when deciding their child's education is to make an informed decision. One which is based on reality. Sadly, over the years, there's been a lot of negativity in regards to the school. Some of it, yes, warranted, but a lot of it is based on lies, myths, and innuendo, where there is no substance. So what I ask from parents is to make an informed decision based on reality. Now the reality is last year we achieved fantastic HSC results, which would be the envy of most schools. The reality is that we have a discipline record, again, which is the envy of schools, including top private schools. The day-to-day issues that we face within our school are very different to the issues that you would see at other schools, in particular in the classroom. The reality also is that it is this college which has the responsibility to pass down the traditions, to pass down the culture. Sadly, in my opinion, a Saturday school does not fill that void. Having your child enrolled in various associations does not fill that void. It is only this school. There's also been concerns from parents in the past or in the community in regards to integration. Well, the reality is I'm very proud of every student, I'm very proud of every graduate from this college. They graduate, they are responsible, they're mature, they're compassionate, they're successful and valued members of the community.
So before discussing in regards to the issues for integration, I asked the community to have a look at our graduates, and I'm pretty sure they'll agree with me. There have also been issues in regards to sport. Our recent additions of ACISA and CDSSA mean that students have participation in a variety of sports. They can also excel to representative levels. We have introduced Duke of Edinburgh. We restructured the co-curricular and extracurricular program with the introduction of activities. So students have every opportunity at our school to excel in their area of interest. So what I would want from parents is to make an informed decision. Come and visit the school, go to a classroom, send your child to the school for the day. Look, I'm very transparent. I don't think there would be many principals which feel comfortable just to have parents coming into school unannounced, going around the school. I'm more than happy with that because I've got nothing to hide. And I'm sure if parents come to the school, have a meeting with me, meet staff, go into the classroom, then in reality the decision is a very easy one. They'll be enrolling their children at our school. I have full confidence in that. Yes. And Baron Kalloghlian, ինչպես Baron Demirdjiani հիշեց, որ մեր շրջանավարտները այսօր ելած են եւ քաղուտ են որոշ աշխատանքներ կդանեն քաղուտի միութենական մագարտակի վրա եւ կամ այլ մագարտակներու վրա, դուք եւ գրնակ ավելի եւս մանրամասնել այս երևույթը եւ դեղեկացնել մեզի թե որքանով այս ջեմարանը եւս ինքը կարեւոր է քաղուտին, այո, ասինքն թե քաղուտը կարեւոր է զորակցելու, բայց ջեմարանը ինչպես պիտի զորակցի քաղուտին։ Նախ կգարձեմ թե հաստատություն, ջեմարանի վես հաստատություն ամենօրյա վարժարանը գենսական մեկ բաժինն է ոյ մեկ քաղուտի եւ այս օրերուս միակ ջեմարանը, միակ մանկավարդեզը մինչեւ 13-րդ հաստատությունը, հայկական հաստատությունը Galstaun ջեմարանն է, աս քաղուտեններս։ Ուրեմն հարկ է որ աս քաղուտը կուրկուրա այդ ջեմարանին, հարկ է որ մեր ծնողները իրենց զավակները հոն գրգեն։ Սակայն աս ջեմարանն իրեն գարքին կխոստանա, ինչպես դինսա որ շրջանավարտները, որոնք պիտի ավարտեն աս ջեմարանը, հարկ է որ անոնց կարևոր մեկ բաժինը ղեկավարության թերը ստանցնեն աս քաղուտեններս, աշխատին մեր միություններու մեջ, աշխատին այլ աշխատանքներով, որոնք գոժանտագեն Հայաստանի, գոժանտագեն Հայտադին, եւ աս բոլորը արդեն իսկ կգադարվի, սակայն անոր մասշտաբը հարկ է որ լայնցնենք եւ բարձրացնենք, որովհետեւ միան գրթական հաստատություն մը ասի, այլ հաստատությունն է որ կհասցնե աբակայի սերունդները, երբ որ նման քաղուտը չի գնար կուրկուլար իրենց ամենօրյա ջեմարանին, դժվար է պատկերացնել թե անոր աբական ինչ կգնա։ Ուրեմն հարկ է որ մեր գիզագետը լա պահպանել նման հաստատությունը, ինչպես մեզի համար կարևոր է հայկական եկեղեցին, հայկական լեզուն, հայկական հաստատությունները, ուրեմն անոր մեծ հայկական դպրոցը եւ հատկապես ամենօրյա դպրոցը մեծ իմաստ ունի, որովհետեւ միան ուսում չէ որ գդրվի, միան հայկական լեզու չէ որ գտածավանդվի, այլ հայկական մթնոլորտ է որ կստեղծվի հոն, եւ այդ մթնոլորտն է որ պետք է կուրկուրանք, որովհետեւ աս փոքրիկները, աս երիտասարդները իրարու կովքալի որ պիտի աբակա սերունդները գերդրին։ Այդ ոյ մեկ ուրիշ տեղ չի գրնա պատահել, անշուշտ է յուրաքանչյուր միություն իրեն թերը ունի, յուրաքանչյուր շաբաթօրյա դպրոց իրեն թեր ունի, սակայն ոյ մեկ այլ հաստատություն ամենօրյա վարժարանի թերագադարությունը չի գնար ունենալ։ Աս առիթով նաև ուզեմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր դպրոցի գող կեցած բոլոր ծնողներուն, հատկապես մեր հանձնախումբները, օրինակ ծնողական հանձնախումբները, որոնք բացառիկ գործ կկատարեն եւ աշխատանքներ կզրակրեն, որովհետեւ մեր զավակները նախ ունենան հայկական ջաշեր իրենց օրվա ընթացքում, նաեւ ունենան ծերնակներ, որոնք կոժանտագեն նյութական հասցնելու եւ որոնց միջոցով կգնանք մեջտեղ բերել այլազան օգտակար ծերնակներ մեր բզիկներուն համար, ինչպես հատուկ կոմպյուտերներ, IT զարգացում եւ այս բոլորը որ կարևոր բաներ են, որոնք մեջտեղ կան
հadouk աշխատանքներով եւ չեմ կարծեր որ մեկ դբրոց կա աս երկրի մեջ որոնց ծնողները նման աշխատանք կրնան դան ինչպես մեր ծնողները գնան այո որը ինչպես ասենք այս դբրոցը դարձել է այլ դբրոցները Կարծեմ հոս նաև բեղին է որ հիշենք ինչպես տեղեկացանք մենք եւ մեր Armenia դայքեչով հայտարարեցինք որ դբրոցը իր open day-ը պիտի ունենա շատ շուտով ուրեմն բոլոր սիրելի հերոստատիտողներ, բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են իրենց զավակները ջեմարան արձանագրելու եւ կամ իրենց ծանոթներուն մեջ ունին ընտանիքներ, որոնք հարցականի մեջ են, թե ուր արձանագրեն իրենց զավակները հարաճիգա դարին, ահավասիկ արիթը ջեմարանի դեղագալվական օրը, բացտրներու օրը, չորեքշաբթի մայիս 6-ին, առավոտյան ժամը 9-ին մարդիկ հետաքրքրվողներ կրնան այցելել դբրոցը, դասարանները այցելել, ինչպես նաև խոսիլ ուսուցիչներու հետ, նաև ծնողներու հետ, ավելի եւս մոդեն շփման մեջ մտնելու դբրոցի միջավայրին հետ եւ իրենց բոլոր հարցումներուն, որոնց պատասխան չեն ունեցած, շատ թյուրավ պատասխաններ եւ տեղեկություններ ստանան դբրոցի մասին։ Ուրեմն, ներքին անգամ հիշենք, դբրոցի դեղեկատվական օրը, open day-ը դեղի պիտի ունենա չորեքշաբթի մայիս 6-ին առավոտյան ժամը 9-ին։ Բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են, կրնան ջեմարանի գրասենյակը հեռացանել 9998-3200 թիվին եւ իրենց անունները արձանագրել, որպեսզի ներկայանան այդ օրը։ Եվ այսպիսով վերաբարդին կհասնի մեր հարցազրույցը Galstaun ջեմարանի խնամակալության ադենապետ բարոն Vicken Kalloghliani հետ եւ տնօրեն բարոն Demirdjiանի հետ։ Գրգի շնորհակալություն ձեր ներկայության եւ հաջողություն կմաղթենք դբրոցին խնամակալության տնօրենության եւ ուսուցչագազմին հարաճիգա 2015-ի իրենց բոլոր աշխատանքներն ներս։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Եվ այսպիսով հարկելի հերոստատիտողներ իրավարդին կհասնի մեր հարցազրույցներու հայդակիրը։ Հարցազրույցը վարեց անցս Նորա Սևակյան։ We find so many ways of fooling our heart, playing too many games, trying to hide when you follow a dream. Surrender the sorrow inside, face every shadow you denied. Feels like so many times life was unfair. Will you run and forget all the despair? If it's breaking you down, remember the power inside. Face every shadow you denied. Time is ticking and you keep thinking that you are tricking your heart. So don't deny, ever don't deny, baby, don't deny you and I. Cross the ocean of blues, happy you'll be. Once you've risen, you are meant to be free. When you're feeling afraid, remember this hope inside. Face every shadow purified. Time is ticking. Keep thinking that you are shrinking your heart. So don't deny, ever don't deny. Listen, don't deny.
Երկուշաբթի 16 փետրվարին ներկայությամբ արժանապատիվ դերնորայր Ավագ Քահանա Պատանյանին Ավստրալիոյի թատրոնի առանցնագի կոմիտեության համասկայինի հոմի հոմենտմենի հայտարարի եւ Armenia Media-ի ներկայացուցիչներուն ջեմարանի խնամակալության բարերարներուն եւ մեծ թիվով ծնողներուն դեղի ունեցավ ջեմարանի վերամուտի պաշտոնական բացման հանդիսությունը Հանդիսության հաղորդավար 2014 տարեշրջանի շրջանավարտ Ջեմարանի նախկին պետ եւ 2014 HSE-ի ավարտական քննություններու բարձրակույն միջինին արժանացնող Փաթիլ Սևակյան արտասանեց բացման խոսքը In terms of advice, if there is one thing you remember from today, let it be this. All the resources you need to succeed are within the college. I encourage all of you to absolutely exhaust your main resource, your teachers. No amount of textbooks and notes can replace the knowledge and guidance of your teachers. I will never forget the week prior to my English exam. The countless emails sent by Mrs. Madden in response to my never-ending dilemmas had become my study notes. A night before my maths exam, the corrections made by Mrs. Vartanyans in red pen on all our past tests helped clarify all my last-minute problems. The morning of my modern history exam, Mr. Demirdjian's crumpled essay plans were the only pieces of paper I took a final glance at. I use these examples to demonstrate the significance of absorbing all pieces of advice your teachers offer you. At the end of the day, it is up to each and every one of you to commit yourselves to these final terms of schooling. And in doing so, I guarantee you that all your efforts will not be in vain. Հանդիսության ընթացքին վերամուտի իրենց հաջողության մաղթանքները փոխանցեցին աշակերտության եւ ուսուցչագազմին ջեմարանի տնօրեն բարոն Էդի Դեմիրջյան եւ փոխտնօրեն բարոն Գայ Cassarchis. I'd like to take this opportunity to congratulate the Year 12 class of 2014 for the fantastic results they achieved in the HSC. The college was placed in the top 12% of the state for HSC results, top 12% in the state in English, and top 2% in the state for mathematics. In many subjects, our students performed well above the state average, and I believe that last year's results are only the beginning. The HSC results demonstrate that if students are willing to work with their teachers, then this college can and will deliver academic excellence. For this to occur, students, I need your cooperation and support. I need you to try your best. I need you not to just complete homework, but implement a regular study routine. I need you to accept the responsibilities which come with being a student at this college. We must all appreciate what this college provides. The individual care and attention provided to our students must not be taken for granted. I want our students to have pride in their school, to take pride in their studies, to take pride in their appearance. By being students of Galstaun College, you all have a responsibility to try your best and ensure that you work to your potential. The college will no longer accept the minimum. It is up to students to rise to and accept the challenges which come with being a student at our college. For this to occur, we need students to be motivated, to be enthusiastic towards their studies, and to have trust in their teachers. Over the last few years, the beginning of the schooling year has been symbolised by falling student enrolments and disappointment regarding HSC results. Those days are over. Our numbers have increased in the last 6 months by 18 students, and I'm confident that our numbers will be well over 250 by the end of the year. The HSC results demonstrate that our college can outperform any school if students are motivated and enthusiastic. Students, why don't you ask your friends at other schools about their results? Why don't you ask them about what they are doing for camp or during activities? Why don't you ask them about how much care and attention they are provided with, and whether their teachers stay back after school or give up their lunchtimes to help their students? It's about time we embrace everything this college provides. Students, all I need is your support and trust. Thank you. Before you establish your individual style of leadership,
Reflect upon the unique experiences and talents you bring to your leadership position. Make a list of your strengths and weaknesses and ascertain which aspects of your leadership require ongoing attention. What type of leader do you really want to be and why? Think of leaders you do not respect. Why is this so? It is vital that you avoid adopting any of the traits of leaders you find objectionable. Remember, you are a role model for others, and they will always look to you for guidance, approval, and appropriate behaviour. Ensure you provide an excellent model for them. One of the most important qualities of leaders is to show courage and to do what is right. Here is a creed of a leader. To lead people, walk behind them. As for the best leaders, people do not notice that they exist. The next best leader, people honour and praise. The next, people fear. And the next, people hate. When the best leader's work is done, people usually say, we did it ourselves, because they're in the background. Once again, congratulations to all the students who have been elected to lead our student body throughout 2015. I hope that you enjoy your roles, and I look forward to working with you throughout the year. In concluding, I'd like to leave you with a thought from George Bernard Shaw. A life spent making mistakes is not only more honourable, but more useful than a life spent doing nothing and just looking after yourself. Thank you. Սուրբ ավետարանեն ընթերցումներ կդարեցին 13-րդ կարգի փոխպետեր Նաիրի Քելլեյան եւ Եղիա Ղարիբյան. Be full of joy in the Lord always. I will say again, be full of joy. Let everyone see that you are gentle and kind. The Lord is coming soon. Do not worry about anything, but pray and ask God for everything you need, always giving thanks. And God's peace, which is so great we cannot understand it, will keep your hearts and minds in Christ Jesus. Ամեն բանի կարող եմ անով, որ զորացուցիս, եւ իմ Աստվածս պիտի լեցնե ձեր բոլոր կարիքները հյուրճախության համեմատ, հարկով Քրիստոսի միջոցով։ Տերը օրհնե իր խոսքին ընթերցում։ Առաջնորդական իրենց անտրանիկ պատգամները ներկայացուցին Ջեմարանի 2015-ի նորընտիր առաջնորդներ Շանթ Բաղումյան անգլերենով եւ Անժելա Բոզողլյան հայերենով։ Ջեմարանի բեդ նշանագրելով ուրախ եմ, որ արաբել եւս արիքներ պիտի շնորհվի ինձի, իմ հավատարմությունս ցուցաբերելու եւ նվիրումով ծառայելու մեր սիրելի վարժարանը։ Հաջող արդյունքի կհասնին բոլոր անղեկավարները, որոնք ինքնակլուխ չեն կործել, այլ կկործեն համակործակցաբար։ Կխոստանամ կործել միշտ ականջ ցնելով դասընկերներուս ու դպրոցի աշակերտության գարիքներուն ու խնդրանքներուն, ինչպես նաև ընդունելով խրատն ու խորհուրդը ուսուցիչներուս եւ դնորենության, որոնք համեստից վստահեցան այս պատասխանատու եւ բադվափար պաշտոնը։ Քարերով կարելի չէ բացատրել, թե ինչպիսի մեծ սեր ունիմ դպրոցիս հանդեպ։ Գցավին երբ կտեսնեմ, թե շատեր կթերակնահատեն դպրոցին արժեքը ու կգարձեն, թե հերվեն լսվող թմբուկի ձայնը իրոք անուշ է։ Սակայն լավ պետք է գիտնանք, թե ով որ իր արմատները չի գնահարկել, օտարին կողմեն երբեք պիտի չհարկվի։ Իսկ ով որ իր արմատներուն հանդեպ ունի բարձանքի զգացում եւ իր խոսքով ու գործով իր ասպին նկատմամբ իր հավատարմությունը գծրսևորե, օտարին հարկանքը պիտի շահի, ոչ թե միայն իր անձին, այլ նաեւ իր ժողովրդին հանդեպ։ Fellow students, 2015 is our year. New incentives have been introduced to our school. The Year 12 class of 2014 also performed superbly, which set a standard for the current Year 12s and beyond. However, there is more meaning to this year which affects us all. As we all know, it has been 100 years since the Armenian genocide. While we sit here to mourn our losses, I urge everyone to also remember a key fact. That is,
We are the survivors of a powerful nation. Our ancestors sacrificed their lives to allow a better future for their children so that we are not forgotten. Let's not have those sacrifices be in vain. Let us all pray and get down to work. Let us make our ancestors proud. Everything has occurred for a reason. If we have survived for decades on end, regardless of the hardships faced, then we as Armenian people must realize we are courageous and that we are survivors. Therefore, if there is no other reason to do what you do every single day, then let this be your why. Do it for your ancestors. It is my duty to motivate, encourage, and be the best role model I can be for others, to help them make the leap of faith and achieve as much as they possibly can. This is simply because I had my own role model, my father. He led me to understand these concepts, and now I must pass the knowledge on to those who will listen. Once again, 2015 is our year. If change is going to occur, let this be the year. Let us be phenomenal and not forgotten. Always remind yourself of your purpose in life. Smile and see the world, but always strive for something more and different, because the universe is endless. Never forget, practice does not make perfect. Practice makes permanent. Արժանաբադիվ Դերպատանյան օրնեց աշակերտներու առաջնորդական շքանշանները եւ հաջողություն մաղթեց առաջնորդական իրենց նոր պատասխանատվության մեջ։ Դեր հայրը հորդորեց աշակերտության զինվիլ ուսման եւ գիտության զենքով, որոնցմով կարելի պիտի լար հաղթահարել ցանկի մեծակույն դժվարությունները։ Սակայն մենք որպես ժառանգորդները մեր նախահայրերուն գիտենք պահպանել մեր հայությունը եւ այդ հայությունը փոխանցել մեր զավակներուն, մեր հաջորդ սերունդներուն։ Եթե գրցանք այս բարդականությունը կատարել, մեր հայեցի պատկանելիությունը փոխանցել մեր աշակերտներուն, մեր զավակներուն, մեր թորներուն, անիկա լեզի համար պիտի ամենամեծ հպարտությունը եւ նվիրումը, որովհետեւ մենք պիտի տեսնենք անոնց փառքավաճումը, աճումը եւ այս ափերու վրա իրենց հայու պահպանելության այդ ուխտը կատարելու այդ մեծ հասկացողությունը եւ մենք կարողանանք ըմբոսնել անոնց այս հայու դիմակիցը բահելու մեջ են իրենց այս հայու պատկանելիությունը եւ իրենց այս ընթացքը բահելու մեզի համար մեծ զոհողությունը։ Բարոն Դեմիրջյան անհատաբար հանձնեց աշակերտության շքանշանները եւ մաղթեց անոնց ամենայն հաջողություն։ Of willing service and respect for all. I will strive to follow Christ's example of selfless leadership and fulfill my responsibilities to work in the best interest of my fellow students, my teachers and the community. I make this promise seeking the blessing of God and the guidance and support of my teachers and parents. The Reverend Father will now address the Assembly. Օրնյա դերոք օրնության դզմրցանակները զայս համացային արշակ եւ սոֆի գոլստան Սույն հանդիսության ընթացքին Ջեմարանի ընտանիքը բադիվ ունեցավ հյուրընկալելու հայրենի արվեստագետ Գոմիդասյան ազգային եւ հայրենասիրական երգերու բացարիք մեկնաբան Քևորգ Հաջյան, որ հյուրապար գտնվեր քաղուտս։ Վերջին փորձությունս էր։ Այո, միասին։ Դրոյն երկնեք, միասանազոլոս երկեք։ Հայոց երկն կոմանց է, կապկերիք սիրուն, կաչայտուգից կարեք, տարեք դեպի,
տարեշրջանի բացման հանդիսության ներկա գտնվեցանք եւ տեսանք շատ լավ ձևով պատրաստված հայտակիրմը շատ հբարտ գրսկամ իբր ծնող զավակը սխրգելու սույն վարժարանը եւ գկաչալերեն բոլոր ծնողներեն որբեսի ուղարկեն իրենց զավակները համասկային վարժարան որբեսի մնան մեծնան եւ մնան հայ դիբար զավակներ Ես Եղեղարիբյանն եմ այս դպրոցի 13-րդ դասարանի աշակերտներն մեկն եմ Այսօր շատ ուրախ եւ հբարտ եմ որովհետեւ ընդրվեցա որպես փոխպետ Այս տարի իմ ամեն չանքս պիտափեմ որ այս ջեմարանին անունը բարձրվահեմ Կուզեմ հաջողություն մաղթել իմ այս դպրոցի բոլոր աշակերտներուն եւ ուսուցիչներուն 2015-ին Ես Անջելա Բոզոգլյանն եմ 13-րդ գարքի աշակերտուհի եւ ջեմարանի բեդերեն մեկը Շատ ուրախ եւ հբարտ կսկամ որ ինձի այս արիցը դրվեցավ Հուսամ ես եւ իմ դասընկերներս անցյալ տարվա դասարանին նման լավ արդյունքներ ստանանք եւ հաջողություն կմաղթենք բոլոր աշակերտությամբ Մեծ ուրախությամբ այսօր ներկա գտնվեցանք համազգային Galstaun ջեմարանի 2015 թվականի վերամուտի հանդիսության Ուրախ եմ ասելու թե այսօր մեծ թիվով ներկա էին մեր ծնողները քաչարերերու այս տարվա բացման արարողության, որուն մեծ թիվով մասնակցեցան անշուշտ մեր ջեմարանի աշակերտները, ավելի քան 245 աշակերտ, կշնորհավորենք իրենց եւ կմաղթենք, որ այս տարի եւս իրենց հաջողություններ, նոր հաջողություններ Ես այսօր իբրև ծնող իմ բարձկս արդեն ինձի հասած է, շնորհակալություն կհայտնեմ համասկայնի դոնորենության ուսուցչական գազմին, որ ամեն չանք կտապեն եւ մեր այս սիրելի զավակները հայ օջախի մեջ կբահեն եւ հայկական երգերով, լեզուով եւ ամեն ինչով ուրախությամբ մեզի մեր իրավունքը ետ կդարձնեն։ Շնորհակալություն եւ հաջողություն։ Հաջողություն եւ արդյունավետ տարի մը կմաղթենք ջեմարանի աշակերտության, ուսուցչագազմին եւ դնորենության։ On սիրելի ջեմարանական թեպի նորանոր նվաճումներ։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանիր Հայաստան աշխարհս, քեզ հավատացող եւ քեզ հուսացող հայ ժողովուրդս, անթովանյալ սուրբ եւ պատվական խաչիվտկո իղաղության, հրկյա, հերևելի եւ աներևույթ թշնամույն, արժանավորյա գույքյան փառավորել, հսկես, անթոր եւ ընծրկող քույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից ամեն։ Պատմությունը բացմա չարչար, հերոսները տվեհու արդար, գերդացում ես հազար տաճար, ուրիշելով ունի բերպար։ Պատմությունը բացմա չարչար, հերոսները տվեհու արդար, գերդացում ես հազար տաճար, ուրիշելով ունի բերպար։ Սազամբի երագույնը, աղթական է նրագույնը, լինքը զորու արնա
Good afternoon and welcome to Galstaun College. On behalf of the college executive, we'd just like to obviously welcome all our students, the staff, the families and the extended community to the Galstaun College 2015 school year. Today we've just had our college induction service for our leaders and the commencing service and our blessing for the start of the 2015 school year. We're all hoping that we're going to have another successful and busy year here at the college, and we look forward to working with the parents and the students in the wider community in various activities throughout 2015. It's probably quite a good point in time to congratulate the students of our 2014 cohort who completed their high school certificate at the end of last year. It was a wonderful success to have the students perform so well with their high school certificate results, and then with the ATAR, which then led to them all basically getting their choice of university course or possibly work for 2015. Many of those students are attending orientation weeks either this week or next week as they prepare themselves for university, and then we have other students who are going to TAFE and who have opted for the workforce. Obviously, Year 12s are fairly busy and a rather hectic year. It puts a lot of stress on students and families, especially the parents at home. So we'd like to thank everyone involved with the 2014 cohort for their cooperation in making sure that the students were as well prepared as possible from a home perspective, and then we're here at school making sure that we're obviously teaching to the best possible standards. And that partnership between the parents, the students and the staff obviously led to such a wonderful result. So congratulations to all the Year 12, and we look forward to seeing them come back to the college at various points throughout 2015 to not only talk to our current Year 12s and Year 11 students, but also to assist in various activities. 2015 sees Galstaun College have an extremely busy start to the year. By the end of March, the college has to produce all of our programs, teaching, learning, assessment, policies, procedures, etc. for our Board of Studies registration. This registration allows the school to stay open as an accredited provider of education within New South Wales. The teachers are very busy at the moment working on our teaching, learning, assessment programs and policies as mentioned, and this procedure just makes sure that as a college and as a provider to the students, we're giving them the quality of education that the New South Wales government requires. In regards to our programs, there are many different types of initiatives that have come on board for 2015. Just to name a few, we have the BYOD policy, or Bring Your Own Device, which started at the beginning of semester 2 last year. So our high school students in Year 7 to 12 are all able to bring an electronic device to school to actually use as a learning tool within the classroom. Teachers also are able now to access the World Wide Web within each of the classrooms, and this then obviously provides students with a wider range of information other than just the traditional textbook. Other things that have been going on in the college late last year, and which is new this year, is our sport program. So we have the high school sport involved in the CDSSA, that's Year 7 to 12, and we have our primary school involved in a CISA, which is from Year 3 to 6. This allows our students to participate in a range of individual events and carnivals, such as cross-country athletics and swimming, and they can gain selection to slowly go up the step ladder all the way to the New South Wales Combined Independent Schools level. From here, if we have students that are good enough, they can then get selected into the New South Wales teams, which is a combination of the government schools, the Catholic schools and the independent schools, and then that particular team goes off around Australia and they play against the other states and territories. They do pick an Australian team, which then goes on to represent Australia at a school level to play against other countries all around the world. So we do have that sport program in place now. On a weekly level, the primary students participate in PISA sport on a Friday, and they also have school sport. And the high school have their sport program running on period 5 and 6 on a Thursday. That particular program for term 1 involves students on a fortnightly rotation going to Narrabeen Lake, where they paddleboard and kayak
with instructors, so they learn to do those particular activities, and they have round robin tournaments back here at school. We obviously also have our traditional annual swimming carnival and our traditional athletics carnival, all in house groups, which we've tried to foster a stronger house spirit throughout 2015. Other activities or new initiatives are the outdoor education program. Now this particular program has been sequenced from year 5 through to year 12. So in each particular year, students will attend an outdoor recreational pursuit or camp whereby it'll be different. So we don't have students ever doing the same thing twice. For example, the year 5 students this year are going to Broken Bay Sport and Recreation Centre and for 3 days and 2 nights. And in 2016, our year 5 and 6 students will be going to Canberra and the snow. Year 7 and 8 this year in 2015 are booked in to go to Thredbo, and they'll be skiing and learning to ski and snowboard for 3 days and 2 nights. And in 2016, they'll be on a bivouac or outdoor experience in tents out in the bush. Year 9 are participating in the Duke of Edinburgh scheme, the bronze medallion scheme. This particular scheme goes all year, and they will be participating in a training camp and then a qualifying camp, with our Year 10 students going on their annual pilgrimage to Armenia for their cultural and educational visit. And Year 11 and 12 for the first time this year, at the end of term, after their exams or their mid-year exams, they'll be attending a senior study retreat at Kincumber on New South Wales Central Coast. So once again, as you can see, that's a complete new initiative, and it shows some sequencing and it's age appropriate, and the activities are also age appropriate for the students here at the college. At this point, it's probably quite appropriate to welcome our new Syrian Armenian students and their families to Galstaun College. The college is a lovely, friendly community. It's safe, and the students and the staff work extremely well together as a team. So I believe that the students will fit in. They'll make friends very, very quickly, and I think they'll feel at home and very comfortable in their new environment. Here at Galstaun College, our staff, both academic and administrative staff, all participate in professional learning or professional development on an annual basis. During the first couple of days of our staff development program, all staff here at the college completed their first aid certificate, senior first aid certificate, which now accredits them for 3 years for first aid and 12 months for CPR. This is a requirement by the government, especially when teachers go on excursions or overnight camps. Okay, so in concluding, I'd just like to once again welcome everyone back to the 2015 school year. Please remember the college has an open door policy. We're here to actually work with you and the students and the wider community for the benefit of the students and also all those involved within the Armenian community in our college. So please feel free to contact the college at any time regarding any concerns or any great things that are happening within the community that we need to know about, especially when our students are out participating in other activities that we don't necessarily hear about. Please contact the college so that it can appear in our newsletter, and that we can also acknowledge our students' successes on various assemblies, whether it be primary school or high school. So thank you very much, and we look forward to welcoming you to the college at some point throughout 2015. Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։